Հայություն, ողջույն։ Փորձելու եմ կարճ կապել, ինչքանով որ կստացվի, բայց շատ կուզենամ, որ միջև վերջ դիտեք։ Երեք նորից աչքովս ընկավ այդ Նիկոլի իշխանության հայտնի սազանդարներից մեկի ռիլը, այդ Ռուբիկը, Ռուբինյան։ Ինչ ասում ես մարդը, ասում է, որ ընդդիմադիր դաշտում քաղաքական խելագարներ են։ Ամեն երկրորդը քաղաքական խելագար է եւ պետք է իրենք ստանան 0 Եկեք մեկ համեմատենք։ Okay, ես բաներ կա, որ ես էլ չեմ ընդունում ընդդիմության մեջ, հա, լիքը տենց ոչ այդքան նորմալ իմ ճաշակով մարդիկ կան, բայց միայն են, որ իրանք Նիկոլին դեմ են եւ Նիկոլի վարած քաղաքականությանը դեմ են, ապա ես աշխատում եմ լռել այդ ժամանակահատվածում, չխոսել։ Ժամանակ եղել է, որ բոլորին լուրջ քննադատել եմ, բայց հիմա դրա ժամանակը չի։ Ինչ է ասում Ռուբիկը, ասում է, որ կան քաղաքական խելագարներ, այսինքն եթե այդ բառը հապավում ենք անում, քխ, ինչը որ ավելի շատ սազական է իրանց, այսինքն Քիփլիկ խմբակն են, դա էլ տենց հապավումով դառնում է քխ, բայց ամենամեծ քաղաքական խելագարները իրանց կամանդն են։ Հիմա բերեք օրինակները արագ ասեմ։ Հիշում եք Նիկոլը պատերազմի ժամանակ ինչ էր ասում 20 թվին Արցախյան, ասում էր եկեք պայմանավորվենք, ինչ էլ որ լինի, մենք մեզ պարտված չենք համարելու։ Սենց տեքստ մենակ ըստիս կարա ասի քաղաքական խելագարը։ Հիշում եք պատերազմից հետո, երբ որ արդեն ամեն ինչը տրված էր, մի խոսքով ունեցել էինք այդ դաժան ողբերգական զոհերով պատերազմը, ինչի թիվը իրենք միջև այսօր կոնկրետ չեն հայտարարում, անգամ մարդկանց անուն ազգանունները չկա, ընդդիմադիր դաշտում ասում են 5000 եւ ավելի, իրենք կպած ինչ որ 3880 քանի թիվ են հայտարարում, բայց մենք բոլորս էլ հասկանում ենք, որ իրականում 5000 եւ ավելի է։ Նիկոլը Հելավելի ազգային ժողովի ամբիոնից 22 թվին հայտարարեց, որ եթե չեմ սխալվում հունվար թե փետրվար ամիսն էր, թե մարտ անգամ, դրանից հետո Վանեցյան Արտուրը իրազեկման ակցիաների 24 ժամյա բան սկսեց օպերայից հետո դարավ էլի դիմադրության շարժում, մի խոսքով այդ էլ եք հիշում, Նիկոլը Հելավ ասաց, որ կարող էին կանգնեցնել պատերազմը, կունենայինք նույն վիճակը, բայց առանց զոհերի։ Ըստիս սենց բան միայն կարող է ասել քաղաքական խելագարը։ Լավ, լիքը բան կարող եմ հիշել։ Նույն Ալենը Սիմոնյան մարդու ձեռքերը ախրանիկներով պահել տվեց, թքեց վրեն։ Սենց բան էլ միայն կարող է անել ըստիս կամ խելագարը, կամ քաղաքական խելագարը, դուք որոշեք տղերք, որ մեկն եք ընտրում։ Բայց մի գեղեցիկ օր դրա համար պետքա պատասխան տաք, ես համոզված եմ դրանում։ Ինչ ասեմ, ասենք այդ ձերս ամեն ինչը, կամ են մի տղան է, որ տենց մի հատ նիհար տղա կա, որ հիմա սոցիալնախարար է աշխատում։ Ասենք դրանց անունները ես անգամ չեմ էլ ուզում բարձրաձայն արտաբերեմ։ Դա Հելեր ազգային ժողովի ամբիոնից ասում էր ինչ որ սաղի վրա մոր ու լավի քֆուր էր դնում, ասենք այդ տենց բան էլ մենակ կարա ազգային ժողովում անի քաղաքական խելագարը։ Ուրեմն լսեք, հարգելի, այսինքն ոչ այդքան հարգելի ՔԽ անդամներ, դուք ավելի լավ լինեիք նախկին ոչ այդքան լավ երևույթներով հայտնի մարդկանց պես, բայց երկիրը ստեղը մնար եւ մեր բարոյական արժեքները վարի չգնային եւ ոչ էլ այդքան զոհ եւ հաշմանդամ դարձած հայրենակիցներ ունենայինք։ Այսքանը քաղաքական խելագար, քո յուրդը չբլի